ընդհանուր քպայական վարչակազմը, որտեղ որ կարողանում է, ինչքան որ կարողանում է, քանդում է բոլոր կայուն կայացած ինստիտուտները։ Այսօր վստահաբար կարող ենք ասել, որ բուհերը քաղաքականացված են, անում են բուհերում այն, ինչ ուզում են, աշխատանքից անում են, ում որ ուզում են, անկախ տվյալ մարդը ինչ որակի մասնագետ է, եթե դու իր հայացքներին համապատասխան չես, քեզ կարող են աշխատանքից հանել։ Հիմա հարց է առաջանում, բա որ ապագա կա, բա ինչի ձեզանից շատերը փոխում են իրենց քաղաքացիությունը, եւ ոչ միայն բողոքում են ամենուրեք եւ ամենտեղ, որովհետեւ այս իշխանությունների քայքայիչ գործունեությունը հասել է անխտիր բոլորին եւ բոլոր ոլորտներին, եւ ոչ մեկ այդ ամենից ձեռց չի մնացել։ Երիտասարդությունը առաջինը պիտի հաղթահարի անտարբերության մթնոլորտը, ոտքի կանգնի, պայքարի այն հայրենիքի համար, որտեղ ինքը պատրաստվում է ապրել, ու վստահ եղեք, որ այդ պայքարը լինելու է ու այդ պայքարը հաջողելու ենք։